Իրավախախտումների բացահայտումը ոստիկանության գործառույթն է, եւ եթե նման դեպքեր լինում են, չեն բացահայտվում, բնականաբար այս դեպքում կտարվում է իրագերատեսչության հեղինակությունը։ Նշեմ, որպես արդեն 6 տարի լրատվական ծառայության ղեկավար ոստիկանության, որ ոստիկանների կներեկլերը հարցակումները վերջին տարիներին կարծես թե միայն ավակների ժամանակ են ցույցերի ոստիկանական գործողությունների, ինչ եմ սա ուզում նշել, որովհետև ամենակարծես ես այս պահին չեմ նշում, մի դեպք, որ լրագրողը բռնության ենթարկվել իր հրապարակման ազատ խոսքի իր մտքի համար, այսինքն լրագրողը իր հոդվածի համար, ինչ հաճախ հարդար նրա նկատմամբ կիրառվել, ես նման դեպք չեմ հիշում։ Արտակարգ իրավիճակներում, երբ որ ոստիկանությունը գործողություններ է անում, երբ որ կան չարտոնված հանրահավաքներ, այո, հավանականություն կա, որ կարող է լրագրողը վնասված ստանալ, թե ֆիզիկական, թե իր տեխնիկան վնասվի, դա ամբողջ աշխարհում, եւ դեզնից յուրաքանչյուրը գիտի, որ այդ ռիսկը կկրում է նման միջոցառումները։ Այլ հարց է, դուք չեք լսում ինձ, այլ հարց է, դա արվում է դիտավորությամբ, թե ոչ դիտավորությամբ։ Այսինքն ոստիկանությունը գործողություն է անում, եւ ոստիկանության ծառայությունը կարող է ոչ դիտավորությամբ վնասել ոչնչորը։ Ոսկե դրա մասին չի, ցավոք նշեմ, որ կան դեպքեր, երբ ակնհայտ է որոշ անձանց կողմից դիտավորություն լրագրողի նկատմամբ ծառայություն։ Հունիսի 23-ին անցած Էլեկտրիկ Երևանի ժամանակ կար բարձրաձայնվեց, հատկապես ծառայությունը քննություն սկսվեց։ Իհարկե ձեզանից այստեղ գտնվողներից շատերը դժգոհ են, ինչու երկար տևեց, ուրեմն կան ընթացակարգեր, օրենքով նախատեսված, որ պարտադիկան եւ որոշակի ժամանակահատված են պահանջում։ Դուք ինքներդ արդեն դերակ եք, որ ոստիկանության 4 ծառայողի նկատմամբ հեղադրանքի առաջադրվել։ Այս ընթացքում նաև ոստիկանության ներքին անվտանգության արդյունքում անցկացված ծառայական քննության արդյունքներով անցած տարվա դեպքերով կապված ոստիկանության ծառայողները կարգապահական դժի են ենթարկվել։ Իհարկե ձեզնից շատերի համար դա բավարար չէ պատժի տեսակետից, բայց եթե կընդունենք, որ մարդը չի կարող առավել ծանր պատժի արժանանալ, քան նախատեսված է օրենսդրության, ոսկե դրա մասին է։ Ես քիչ առաջ տեղեկացա, որ երկու անձկաբերք կատարված այս պահին զարիքակի դեպքերով քաղաքացի ապրան անձին հատուկ քչական ծառայությունը դրա մասին հանրապետություն տարածել է։ Չլինի։ Կան տեսանյութեր, կան լուսանկարներ, որտեղ պատկերված են անձին եւ որոնք ոստիկանության ծառայողները։ Պատկերված են անձին, որոնք ոստիկանության հետ որևէ առնչություն չունեն։ Ես դեռ չեմ տեսել, ես չեմ բացառում, որ այդպեսի տեսանյութեր կան, ես ոչինչ չեմ բացառում, քանի որ այս պահին քննություն է ընթանում։ Բայց այս պայմաններում ես չեմ տեսել ոստիկանության ծառայող քաղաքացիական անձ տեսակցությունը, որը բռնություն է կիրառում, թե լրագրողի, թե քաղաքացիական։ Ես դա չեմ տեսել։ Չեմ կարող։ Հիմա քաղաքացիական գործ կա արվում։ Սպասենք, որ մենք դուք տեսնենք քաղաքացիական գործի շրջանակներում։ Ուրեմն քաղաքացիական հագուստով անձանց մասնակցությունը նմանվում է նման դեպքերում, որպես
ասեմ, դա նորմալ է։ Ոստիկանությունը ունի ծառայություններ, որոնք օպերատիվ իրավիճակի համար պատասխանատու են։ Նրանք չվեցում են մարդը։ Ես ձեզ, քանի որ դուք լսեցիք, Վահե Մակարյան, ես ուզում եմ ձեզ ասել, խնդրում եմ ինձ ցույց տվեք այդ տեսանյութը, որ գոնե ես որպես լրատվության ծառայության ղեկավար ասեմ, այս գործով զբաղվում եմ, կտրում եմ քրեական գործ կառուցված, համացանցում մինչ այս պահը ես չեմ տեսել քաղաքացիական հուստով ոստիկան, որը բռնություն է կիրառում լրագրողի կամ քաղաքացու հետ։ Ոստիկան հենց տեսել եք այդ տեսանյութերում, թե ինչպես են նրանք հրահանգավորում մյուսներին, մետաղյա ձողեր կան նրանք ձեռք, առաջ-առաջ հետ, ինչ-որ հրահանգներ են տալիս։ Արդյունքում են Եկեք, մի լոկ է։ Իսկ պարզ էլ է քաղաքացիական հապուստով անձի։ Եկեք եսպես դուք, որ տեսանյութը կամ։ Քիչ եք ասում, եթե ես նույնիսկ կարծամ չեմ ճանաչում, ես պարտավոր եմ ճշտել և ձեզ տեղեր կասնել, որ այո, այս անձը ոստիկանություն ծառայող է, այս անձը քաղաքացիական է։ Մենք